Բարև ձեզ, սիրելի երեխաներ, ամառային դպրոց ծրագրի մասնակիցներ, ազգային ժողովի, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու համար և հույս ունեմ, որ այսօր լավ կզրուցենք, կքննարկենք, այսօր սեպտեմբերի 2-ն է, 3 սեպտեմբերի 1-ն էր և շատ կարևոր Եվ սիմվոլիկ երկու օրեր մեզ համար, այսօր գիտեք, որ 1991 թվականի այսօրը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի և Շահումյանի շրջանի պատգամավորների համատեղ որոշմամբ ընդունվել է անկախության հռչակագիր Լեռնային Ղարաբաղի Եվ սեպտեմբերի 1-ն էլ գիտենք, որ գիտելիքի օրն է և կարծում եմ, որ այս երկու օրերի հարաբերությունը կամ այս երկու օրերի սիմվոլիկան շատ կարևոր է մեր ապագայի համար։ Ինչու, որովհետև ըստ էության մենք խոսում ենք մի ժամանակաշրջանի և պրոցեսների մասին, որոնց արդյունքում ի վերջո անկախություն է հռչակվել Հայաստանի Հանրապետությունում։ Պետք է ասել, որ մեր պետության հիմնադրման առումով օգոստոսը և սեպտեմբերը շատ մեծ էական նշանակություն ունեցող ամիսներ են։ Օգոստոսի 23-ին 1990 թվականի ընդունվել անկախության հռչակագիրը, 91 թվականի սեպտեմբերի 21-ին տեղի ունեցել անկախության հանրաքվեն և ես հիշում եմ 1991 թվականի սեպտեմբերի 21-ը և այն ժամանակ ես ուսանող էի և ընդունվել էի Երևանի պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետ և առաջին ամիսներ, որ ես Երևանում էի ապրում Ես սեպտեմբերի 21-ին ես այն ժամանակ քվեարկելու իրավունք չունեի, որովհետև պետք է գնայի Իջևան, այնտեղ քվեարկեի, դժվար թե այդ նույն օրը հասցնեի վերադառնալ, այն ժամանակ տրանսպորտը տենց արագ եւ ինտենսիվ չէր։ Ես հիշում եմ հանրապետության հրապարակը այդ օրը երաշտություն էր եւ մարդիկ ուրախ էին եւ պարում էին։ Որովհետև հասկանում են, որ շատ կարևոր իրադարձություն է տեղի ունենում և շրջադարձային։ Վերադառնալով սեպտեմբերի 1-ին ես երեկել իմ ելույթում նշեցի, շատ կարևոր է, որ մենք կարողանանք գիտենալ և ճանաչել և հասկանալ ինչ հատ մեր պատմությունը նա, ինչ հատ տեղի ունեցել 91 թվականի սեպտեմբերի 21-ից առաջ և դրանից հետո, ինչու է տեղի ունեցել և կարողանանք ճիշտ հետևություններ անել, որը ամենևին էլ հեշտ գործ չի, որովհետև պատասխանները նոր հարցեր են բերում և այս պրոցեսը ընդհանրապես երբեք էլ չի ավարտվում։ Շատ հայտնի տերմին կա, որ կամ ասաց, որ պատմությունից պետքա դասեր քաղել, բայց ինչ դասեր քաղել, հենց ամենաբարդաբ են ինչից է պետքա դասեր քաղել, պատմությունից էլա պետք դաս քաղել, դասից էլա պետք դաս քաղել, կյանքից էլա պետք դաս քաղել, քաղած դասից էլա պետք դաս քաղել, բայց պետքա հատկապես ինչ, օրինակ մեր պատմությունից ինչ դաս պիտի քաղենք, ամենաբարդը դա է։ Եվ ամենահաջողակը նրանք են, ովքեր իրոք կարողանում են քաղել, որովհետև պատմության դասը այնպես չի, որ մի տեղ դարակում դրածա պետք է բացել, կարդալ և դաս 1, դաս 2, դաս 3 իր բովանդակությամբ և եզրակայություններով։ Եթե դուք ինձ հարցնեք, թե ես որևէ հետևություն արել եմ, թե չէ, ես միշտ այն համոզմունքին եմ եղել, որ ամենակարևորը պլանավորումն է։ Որտեղ ես ուզում եմ վերադառնալ 90-ականների սկիզբ և փորձել գտնել նախագիծ, թե արդյոք մենք պլանավորել ենք, թե ինչպիսին ենք ուզում տեսնել Հայաստանը 2020 թվականին, 2022 թվականին,
2015 թվականին, 2010 թվականին, 2000 թվականին եւ այդպիսի նախագիծ մենք անկեղծ ասած չենք ունեցել։ Հիմա արդյոք մենք ունենք նախագիծ, թե ինչպեսին ենք ուզում տեսնել Հայաստանը 2050 թվականին։ 2020 թվականի սեպտեմբերի 21-ին ես ներկայացրի Հայաստանի վերափոխման ռազմավարությունը, որը չեմ ասի բնականաբար թե կատարյալ փաստաթուղթ է, բայց ամեն դեպս դա փորձերից մեկն է պլանավորել, թե ինչպիսին ենք ուզում տեսնել Հայաստանը 2050 թվականին։ Եվ կարծում եմ, որ ապագայի պլանավորումը նաև այն է, որ մեզ պիտի օգնի դասեր քաղել անցյալից և այսօր ապրելու էներգիա ստանալ։ Ես պարզ օրինակ բերեմ, կարծում եմ դպրոցականների համար այս պրոբլեմը չկա, բայց դպրոցից հետո մինչև սիրած աշխատանքը գտնել այդ պրոբլեմը կա, երբ որ առավոտ արթնանում ես և քեզ համար պարզ է, թե դու ինչ ես անում ընդհանրապես, ոչ միայն այդ օրը, բայց նաև այդ օրը, այլ ընդհանրապես ինչ ես անում և ինչով ես զբաղված և ինչ նախագիծ ես իրականացնում քո կյանքում, դա էներգիա տալիս և մոտիվացիա, նույնը երկրի մասին է, և իմ կարծիքով ամենակարևոր անելիքը հենց դա է, որ մենք կարողանանք ապագայի մասին մեր պատկերացումները ձևակերպել և ամենօրյա աշխատանք տանել մեր ապագայի մասին։ Ցանկացած գործում, այդ որպես նաև մեթոդաբանություն կարծում եմ, պետք է ընդգծել առաջնահերթությունները, որտեղ ընդհանրապես անելիքները այնքան շատ են, որ անելիքների մեջ միշտ կարելի է խճճվել, և ժամանակն էլ քիչ է։ Պլանավորելու համար օրինակ օրը շատ կարևոր է, որպեսզի արդյունավետ լինի, առաջնահերթությունը ընդգծել, որովհետև շատ անելիք կա, թեկուզ մի օրվա մեջ, բայց կարևոր է առաջնահերթությունը ընդգծել։ Եվ եթե ինձ հարցնեք, որն եմ համարում առաջնահերթությունը այդ առումով, տեսանելի ապագայում Հայաստանի համար, ես երեք հիմնական ուղղություն կնշեի։ Առաջինը խաղաղությունը, երկրորդը կրթությունը և երրորդը բանակը։ Կարող է թվա, թե առաջինն ու երրորդը հակասում են իրար, բայց իրականում չեն հակասում, որովհետև կառավարության ծրագրի մեջ նաև մենք ընդգծել ենք, որ Հայաստանն ուժեղ բանակ պետք է ոչ թե ագրեսիվ գործողություններ իրականացնելու համար, այլ մեր երկրի ինքնիշխանությունը և տարածքային ամբողջականությունը պաշտպանելու համար։ Եվ հետևաբար ինձ համար այսօր առաջնահերթությունը այդ երեքն են, և կրթությունը սիմվոլիկ առումով գտնվում է մեջտեղում, և կարծում եմ, որ կրթությունը և խաղության համար և բանակի անվտանգության համար ունի կենտրոնական նշանակություն, և մենք նաև կրթության ոլորտում հիմա շատ մեծ բարեփոխումներ ենք իրականացնում, որի արձագանքը ես չգիտեմ դուք ինչքանով եք լսում կամ տեսնում կամ իմանում, բայց համոզված եմ, որ առաջիկայում անպայման կլսվի այդ արձագանքը և հույս ունեմ կտեսնվի և արդյունքներն էլ կերևան։ Այսքանը որպես նախաբան, ես կուզենամ մենք այսօր ուղղակի զրուցենք, եթե հարցեր ունեք, հարցեր, եթե պարտադիր չի հարց լինի, կարող եք ուղղակի արտահայտել ձեր մտքերը։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերի համար։ Պարոն վարչապետ, հարցս հետևյալն է. Մեր երկրում պետական աշխատողները, որոնք նույն հաստիքի են, ստանում են հավասարաչափ աշխատավարձ։ Չեք կարծում, որ այստեղ ինչ-որ անարդարություն կա, քանի որ նրանցից մեկը կարող է լինել պարտաճանաչ, նվիրյալ ու իր գործը շատ լավ անել, իսկ մյուսը ընդհակառակը մատների արանքով նայել, գործը թերի անել, չենք կարող ստեղծել ինչ-որ աշխատանքի էֆեկտիվությունը գնահատող սանդղակ, որը հաշվի աշխատողների ՕԳԳ-ն ու վարձատրենք ըստ դրա, որտեվ ստեղ խնդիր կա, եթե այս սենց է մնում, աշխատողը, որը լավ աշխատող էր, կսկսի ժամանակի ընթացքում հոգնել ու արդեն ոչ այդքան լավ աշխատել, մտածելով, որ միևնույնն է իր աշխատավարձը նույնն է մնալու։ Ինչ կասեք այս հարցի շուրջ։ Շնորհակալ եմ, իրականում շատ կարևոր հարց եք բարձրացնում։
Եվ այդ հարցը անընդհատ մեր ուշադրության կենտրոնում է։ Ես ձեր ասացին կարող եմ ավելացնել եւս երկու առանձնահատկություն, որ այդ պրոբլեմը կա իրականում, բայց հիմնարար այլ խնդիր կա, որ պետական կառավարման համակարգում այսօր աշխատավարձերը մրցունակ չեն մասնավոր հատվածի աշխատավարձի հետ։ Եվ կա հետևյալ պրոբլեմը, որ աշխատավարձերը այնքան ցածր են պետական կառավարման համակարգում, ընդ որում ես նախարարներին նկատի ունեմ կամ բարձրաստիճաններին, որովհետև իրականում աշխատող մեխանիզմը, թե ինչ արդյունքներ կգրանցի նախարարը կամ այսպես ասած պետական կառավարման համակարգի երևացող հատվածը, կախված է շատ բանով այն աշխատանքից, որ չի երևում, որովհետև ասենք օրինակ, տեսեք, ես կարող եմ իմ օրինակը բերեմ, տրվում է հանձնարարություն։ Ընդ որում շատ դեպքերում այդ հանձնարարությունը տրվում է հանրության առաջ ստանձնած պարտավորության ձևով։ Ասենք գնացեք, ես հարցը լուծեք, ենթադրենք, չէ՞։ Ու ամեն օր այդպիսի իրավիճակներ են ծագում, եւ դա իմ քաղաքական պատասխանատվությունն է հանրության առաջ։ Բայց այդ հարցը ի վերջո կլուծվի, թե չի լուծվի եւ ինչպես կլուծվի լուծվելու պարագայում, կախված է այն մարդկանց աշխատանքից, ովքեր տեսախցիկների առաջ չեն երևում, հայտարարություններով հանդես չեն գալիս եւ այն հանրություն են մարդիկ, որոնք շահառուն են բարձացված հարցի, այդ մարդուն ընդհանրապես չեն ճանաչում, նրանք ճանաչում են ինձ կամ նախարարներին եւ հետեւաբար արդյունքը լինում է այդպիսին։ Հիմա խնդրը ի՞նչա, որ այս իրավիճակում, տեսեք, աշխատավարձերը մրցունակ չեն, բայց հարակից էֆեկտն էնա, որ ձեր նշած վատ աշխատողը չի վախենում այդ աշխատանքը կորցնելուց, որովհետև այդ աշխատանքի աշխատավարձը այդքան էլ արժեքավոր չի, իսկ լավ աշխատողը շատ հաճախ կորցնում է մոտիվացիան, եթե ինքը այդքան աշխատում է, բայց իր ընտանիքի սոցիալական վիճակ եւ այլն, այսինքն ինքը իրեն առավել եւս, երբ որ տեսնում է, որ ինքը կարող է նույն գիտելիքով, նույն եռանդով կրկնակի ավել աշխատավ ստանալ մասնավոր ընկերությունում։ Եվ մենք հոսք ենք ունենում պետական կառավարման համակարգից։ Մեր մեջ ասած, այդ շատ աղմուկ հանած պարգևավճարների թեման մտածվել է հենց ձեր ասած խնդիրը լուծելու համար։ Մենք ինչ ենք ասել, ասել ենք եկեք այդ համահարթեցումից հրաժարվեք։ Մենք տանք նախարարություններին, պետական կառավարման համակարգին պարգևատրումային որոշակի ֆոնդ, որպեսզի ղեկավարը ինքը նաև աշխատանքի ճիշտ մոտիվացիաներ կառուցի, եւ նրան, ով լավ աշխատում, այդ համահարթ աշխատավարձը բոլորը օրենքի բերումով այսպես թե այնպես պետք է ստանան, բայց նա, ով լավ աշխատում, նրան հնարավորություն ունենա ղեկավարը խրախուսելու, ով լավ չի աշխատում, չի խրախուսվի, եւ այդ տարբերակումը կլինի այդպեսի։ Իրականում այդ պարգևավճարների թեման հենց ձեր ասած խնդրը լուծելու համար է ստեղծվել, բայց դե պարզ է, դա քաղաքական շահարկումների առիթ տվեց եւ այլն, բայց մեծ հաշվով մեր պետական աշխատավարձերի բազան այնպիսին է, որոնք, որ մեծ հաշվով գլոբալ խնդրեմ կա, որ պետական հատվածից շատ-շատերը նախընտրում են գնալ եւ աշխատել մասնավոր հատվածում։ Օրինակ մենք այդպիսի դեպքեր ունենք եւ շարունակում ենք ունենալ։ Ձեր ասած խնդիր իհարկե կա, բայց նաեւ այնպիսի երկրում, ինչպիսին Հայաստանն է սոցիալական բարդագույն խնդիրների առումով, գիտեք, որ պետական կառավարման, ընդհանրապես պետական համակարգում աշխատողների աշխատավարձ բարձրացնելու թեման ինչ զգայուն է նաեւ օբյեկտիվորեն, որովհետեւ մարդիկ ասում են, մեր երկրում թոշակը, որ 30 կամ 20 քանի հազար դրամա, դուք ենթադրենք պետական աշխատողների աշխատավարձը դարձնեք ինչքան, այսինքն բարձրացնելը վատ արձագանք է ստանում, բայց իմ դիրքորոշումն այն է, որ մենք պետք է գնանք այդ ճանապարով, օրինակ որ դատավորների աշխատավարձը որ բարձրացնում ենք, նաև ես այդ մասին խոսեցի, ասի որ ես կռահում եմ, որ այսպիսի արձագանք կլինի, բայց մենք իրականում դատավորների աշխատավարձը դատավորների համար չենք բարձրացնում, մենք դատավորների աշխատավարձը քաղաքացիների համար ենք բարձրացնում, որովհետև ամենամեծ ֆունդամենտալ խնդրն էնա, որ երկրում արդարություն եւ արդարադատություն չի լինում։ Եվ այսօր այնպես չի, որ մենք մեր արդարադատության վիճակով գոհ ենք։
Եվ երբ որ մենք ինչ ենք ուզում սոցիալական պատշաճ երաշխիքներ ստեղծել դատավորների համար, այլ պաշտոնյաների համար, որովհետև նրանց լավ կամ վատ աշխատանքի հետևանքով տուժելու են կամ չեն տուժելու քաղաքացին։ Այդ քաղաքացին զրկվելու է ունեցվածքից կամ չի զրկվելու ունեցվածքից, այդ քաղաքացին իրավունքը պաշտպանելու է կամ չի պաշտպանելու։ Իսկ երբ որ դատավորը մեր կանխավարկածային չի, որ դատավորը կամ պաշտոնյան կամ ոստիկանը կաշառք է վերցնելու, ոչ, պարզապես երբ որ անտրամաբանական ցածր աշխատավարձը պարարտ թող է ստեղծվում, որ լավ 1 2 3 4 5 6 ի վերջո կարող է մարդը տրվել գայթակղության եւ այդ որոշումը կայացնել։ Ես նկատի ունեմ, տեսեք, ձեր հարցը իրականում պետական կառավարման համակարգի ֆունդամենտալ պրոբլեմներից մեկն է։ Մարդիկ անդադ բողոքում են պետական կառավարման որակից եւ ճիշտ են անում, որ բողոքում են, որովհետեւ գնում են միտեղ պատասխան չեն ստանում, միտեղ ընդունելության չեն արժանանում, միտեղ քիթումը ռութով են իրանց ընդունում, կոպիտ են։ Այս ամեն ինչը իրականում ոչ միշտ պարտադիր չի, բայց ձեր ասած պրոբլեմի հետ կապ ունի։ Այսօր թափուր տեղեր կան, որ շատ բարդ է լրացնել, այսինքն չկան այդ տեղերում բյուջետային ֆինանսավորում կա, պետությունը ֆինանսավորում է, բայց թափուր են այդ տեղերը, մարդիկ հետաքրքրված չեն այդտեղ աշխատելու։ Եվ հետևաբար մենք այդ քաղաքականությունը պիտի մշակենք, բայց կա նաև մյուս պրոբլեմը, որ պետական կառավարման համակարգը պիտի ուրճացված չլինի, այսինքն այնտեղ պետքա լինեն այնքան աշխատողներ եւ այնքան որակյալ աշխատողներ, որ անհրաժեշտ են, որովհետեւ ի վերջո այդ համակարգը նաև հանրության հաշվին է ապրում, հարկատուների հաշվին է ապրում։ Մենք հարցի կարճ պատասխանը հետևյալն է, որ այո, շատ հիմնարար հարց եք բարձրացնում, եւ այդ հարցը մեր օրակարգում է։ Հա, իմիջիալոց մենք մի ծրագիր ունենք, որը կոչվում է հանրային կառավարման բարեփոխումներ։ Ահա որ բարդ ծրագիրը այդ ձեր ասած ամբողջ խնդիրները լուծելու համար, սկսած նրանից պետական պաշտոնյան ինչպես ընդունվի աշխատանքի, ինչպես ազատվի, հանրությանը ինչ ծառայություններ մատուցել եւ այլն, եւ այդպես շարունակ, որը պիտի խոստովանել այնքան ծավալուն թեմա է, որ շատ դժվար է առաջ գնում, բայց մենք հույս ունենք, որ դրանով հաջողությունների կհասնենք։ Պարոն վարչապետ, եւս մեկ ավելացում, եթե կարելի է այս թեմայի վերաբերյալ, բայց եկեք պայմանավորվենք մի-մի հարց տանք, որ բոլորը հարցնեն, բայց դուք կարճ արձագանք եք։ Շնորհակալ եմ, բայց եթե կարելի է մի հատ էլ կարճ արձել, վերջերս խոշորացումների արդյունքում շատ համայնքներ միավորվել են մի համայնքի մեջ ու մի պրոբլեմ առաջ եկել, որ այդ բյուջեն հիմնականում լինում է այդ համայնքի կենտրոնում, ու օրինակ միջոցառումների անցկացման ժամանակ նախկինում ամեն համայնքում լինում էր, հիմա շատ ժամանակ միջոցառումը կոնկրետ լինում է կենտրոնում, ու հարակից շրջաններից բարդ է լինում այդտեղ հասնելը, ու շատ երեխաներ կամ մարդիկ այդ հարցի շուրջ տուժում են։ Այդ խնդիրը, որ ասում եք, նախ դա արդեն համայնքը ինքը իր ներսում պիտի լուծի, արդար բաշխվածության հարցը։ Ընդհանրապես այդ խնդիրը ամբողջ հանրապետությունում կա։ Ինչի՞ չէ կարծանագրում, որ մեր միջոցառումների առյուծի բաժինը Երևանում են, մեր երկրում ֆինանսների առյուծի բաժինը Երևանում է, եւ տարածքային համաչափ զարգացումը կարևորագույն խնդիրներից մեկն է, եւ մենք այսօր այդ ուղղությամբ շատ բան ենք անում, եւ համայնքների խոշորացումը դրա կարևոր հատվածներից մեկն է։ Տեսեք, համայնքները խոշորացել են բոլորովին վերջերս, դեռևս նոր։ Դրա առաջին էֆեկտն է նա, որ տեսեք, մենք սուբվենցիոն ծրագրեր ենք իրականացնում, գիտեք էությունը, որ նա սուբվենցիոն ծրագրի, որ ծրագրի գումարի մի մասը պետական բյուջեից են տրվում, մի մասը համայնքային։ Օրինակ փոքր համայնքները հնարավորություն չեն ունենում մասնակցել այդ ծրագրից։ Հիմա խոշորացման արդյունքում համայնքի բյուջեն էլ խոշորացավ, եւ այդ խոշորացված բյուջեն պիտի ծախսվի արդարացի։ Ինչպես անել, որ ծախսվի արդարացի, դա արդեն համայնքը ինքը տեղում պիտի կարգավորի, եւ նաեւ ի վերջո խոշորացված համայնքներում միայն խոշոր բնակավայրերի ընտրողները չեն որոշում, մյուս բնակավայրերի ընտրողներն էլ են որոշում։ Հա, ճիշտ է, կա մի խոշոր համայնք, բայց ես չեմ կարծում, թե միայն խոշոր համայնքում աշխատանք անելով հնարավոր է ապահովել բնականոն գործունեությունը համայնքի կամ քաղաքական, այսպես ասած, հավասարակշռվածությունը։
Կրթության ոլորտում օրինակ մենք այդպիսի խնդիր ունենք։ Բայց մենք հիմա մտածում ենք, երեկ ես դրա մասին ասացի, այն բնակավայրերում, որտեղ հնարավոր է, մենք պետությունը, կառավարությունը, կառուցումա դպրոց, մանկապարտեզ, այնտեղ որտեղ երեխաների թիվը այս փուլում բավարար չէ, մենք մինչ գյուղական կրթահամալիրներ կկառուցենք, ճանապարհները կնորոգենք, ավտոտրանսպորտ կտրամադրենք, որ երեխաները գնան։ Նկատի ունեմ, համայնքների խոշորացումը միանշանակ ճիշտ գործընթաց է, բայց դա չի նշանակում անթերի։ Թերությունները պետք է նայել, բարձրաձայնել, հասկանալ, քննարկել, հնարավորը նաև, գիտեք ինչ, X պահի, հնարավորը նույնիսկ օրենսդրական կարգավորումներ անել, որ մենք կառավարությունը դա կարող է անել, ասել, որ սուբվենցիոն ծրագրերը, եթե համայնքը ներկայացնում է, պետք է X%-ը լինի պարտադիր, այսպես ասած, գյուղական բնակավայրերում, որպեսզի երաշխիք լինի։ Պարոն Վարչապետ, չգիտեմ որքանով եք ծանոթ մեր ամառային դպրոցի գործնայությանը, մենք մեր բանախոսությունները վարում էին տարբեր պատգամավորներ եւ գերատեսչությունների ղեկավարներ, որոնք ինչպես իշխանության ներկայացուցիչներն էին, այնպես էլ ընդդիմադիր թևը։ Երբ որ ընդդիմադիր ներկայացուցիչներ էին գալիս, հարցերի տեղատարափ էր լինում ընդդիմության ու իշխանության ներկայիս հարաբերությունների մասին, քանի որ դահլիճում գտնվողները բոլորն էլ հասկանում էին, թե ինչպես իրենց վատ հարաբերությունները ազդում Հայաստանի ներքին քաղաքական կյանքի վրա եւ ուժերի միավորումից մենք ինչքան հաջողության կարող ենք հասնել ու հարցին միասնական լուծում տալ։ Շնորհակալություն։ Դե այդ հարցերը հայտնի պատասխաններ ունեն, դա շատ քննարկված։ Իհարկե պատերազմի ժամանակ նախ ես ընդդիմության ներկայացուցիչներ հետ մի քանի անգամ հանդիպել եմ եւ արձագանքել են այն ժամանակ ընդդիմության ներկայացուցիչները։ Ես ուղղակի թիվը հիմա չեմ, քանի անգամ ենք հանդիպել, չեմ կարող հիշել, բայց որ հանդիպումներ տեղի են ունեցել, այդ միանշանակ է, դրանք նաև լուսաբանվել են, բայց գոնե անվտանգության խորհրդի նիստերին մի քանի անգամ եղել է, որ խորհրդանական խմբակցությունների ներկայացուցիչներն են, բայց մի քանի անգամ եղել է այդ նույն օրերին եղել է արտախորհրդանական ուժերի ներկայացուցիչների հետ հանդիպում։ Եվ նաև դա պատերազմի ժամանակ, պատերազմից հետո առնվազն մի քանի անգամ եղել է, տեսեք, խորհրդանում դուք գիտեք, ականատեսեք, եթե հետևում եք իհարկե, որ շատ հարցեր են բարձրացվում, շատ սուր հարցեր են բարձրացվում, գիտեք, այդ հարցերի մի մասին ինչքան հնարավոր է մենք փորձում ենք հրապարակային պատասխանել, բայց հասկանալիորեն կան նրբություններ, որոնց չեն կարող հրապարակային անդրադառնալ։ Հիմա այդ դեպքում ինչ անել։ Ես գոնե հիշում եմ, որ 3-4 անգամ մեր կողմից եղել է առաջարկ, որ դրմփակ ֆորմատով հանդիպենք եւ որպեսզի ես ամբողջ պրոցեսները, ամբողջ տեղեկատվությունը կիսեմ իրենց հետ, բայց մերժել են։ Անդիմությունը մերժել է այդ հանդիպումները, դրա մասին հրապարակային էլ է եղել, այսինքն ես գաղտնիք չեմ բացում հիմա, դրա համար կա կոնկրետ պատճառ, դրա համար կա կոնկրետ պատճառ, քաղաքական հետևյալ պատճառը կա, նրանք մեզ համարում են դավաճա, նրանք մեզ համարում են, որ մենք հողերը տվել ենք, հողերը ծախել ենք եւ այլն եւ այլն։ Եվ դրա համար ես իրենց էլ եմ հասկանում, որովհետեւ այստեղ կոնֆլիկտ է առաջանում, եթե հանկարծ իրանք գան, մեզ հետ քննարկեն եւ քննարկեն, դուրս գան, ես համոզված եմ, որ դուրս գան այդ դրմփակ հանդիպումից, մեզ վնասող որևէ հայտարարություն չեն կարող անել, որովհետև ես նման քննարկումների ժամանակ բաց անկեղծ ամեն ինչի մասին պատմում եմ, հա, իմիջիայլոց ասեմ, մենք բայց ունենք նաև, դուք խորհրդանական ընդդիմության մասին եք խոսում, մենք ունենք նաև արտախորհրդանական քաղաքական ուժերի հետ հանդիպման, ես օրինակ այդ հանդիպումների ժամանակ մենք մի բան եմ խնդրում, ասում եմ, բաց անկեղծ խոսակցություն տեղի կունենա, բայց խնդրում ենք այս խոսակցությունը կոնֆիդենցիալ պետք է մնա, եւ այս առումով, եթե հրապարակային ասում են դավաճան, հրապարակային ասում են, որ պետք է գնդակահարել, հրապարակային ասում են, որ պետք է քարատել, սպանել, լավ է դրմբաց հանդիպման, դուրս եկան այդ հանդիպումից եւ հանկարծ այդպիսի դարակազմիկ մի բան
չեղավ ասելու իրենց տրամաբանության տեսակետից։ Իրենք հայտնվելու են վատ վիճակում։ Վատ վիճակում ոչ թե մեր տեսանկյունից, մեր կամ հանրության տեսանկյունից, հետո իրանց բան բնականաբար այդ աստիճանի արմատական տրամադրված ուժերը հենվում են արմատական տրամադրված մարդկանց վրա, հետո ինչ են բացատրելու կողմնակից, դավաճանների հետ ինչ են գնացել հարց քննարկել, կամ հողատուների հետ ինչ են գնացել հարց քննարկել, եւ այդպես շարունակ։ Նկատի ունեմ, ես հիմա էլ եմ ասում, պաշտոնապես, ես ցանկացած պահի խորհրդանական ընդդիմության խմբակցությունների հետ պատրաստ եմ հանդիպել, պատրաստ եմ հանդիպել խորհրդանում, պատրաստ եմ հանդիպել կառավարությունում, թող միջազգային ժամանակ էլ ասել եմ, կգամ խորհրդան, որ դա ավելի տրամաբանական է, Հայաստան խորհրդանական կառավարման երկիր է, կգամ խորհրդան և հարցերին կպատասխանեմ։ Հրապարակային ինչի չի ստացվում։ Հրապարակային, բացի իմ ասած նրբությունից, կա նաև հետևյալ նրբություն, իրանք վեր են կենում, ասում են բան, կամ նույնիսկ եթե ուղիղ չեն ասում, հարցերը ձևակերպում են այնպես, որ երևա, որ մենք, կամ մենք չէ, ես կոնկրետ, որովհետև կոնկրետացվում է դա, ես կամ դավաճան եմ, կամ եւ այլն, ես էլ բնականաբար, քանի որ այդպիսին չեմ, պիտի հակադարձեմ և հիմնավոր եմ իմ հակադարձումը, որովհետև դա շատ կարևոր է։ Դրա համար հրապարակային չի ստացվում։ Փորձը ցույց է տալիս, ոչ հրապարակային հանդիպումների ժամանակ իմաստ չունի վերկենալ ասել դավաճը, կամ ունենալ լավ 1 2 3 4 ի վերջո իմաստը կորում է։ Եվ այսպիսի խնդիրներ կան։ Պատերազմի ժամանակ այդպիսի գաղափարը առաջացել է, և դա հրապարակային պատմություն է։ Իմ մոտ եկել են Արցախի երկրորդ և երրորդ նախագահները, և ասել են, որ իրենք գաղափար ունեն Հայաստանի և Արցախի գործող և պաշտոնաթող ղեկավարների հանդիպում կազմակերպել։ Ես համաձայնվել եմ, ասել եմ, պատրաստ եմ նման հանդիպման, հետո այդ հանդիպումը չի կայացել, որովհետև իրենք չեն ցանկացել այդ հանդիպումը լինի։ Եվ ենթադրում եմ, ինչի չեն ցանկացել, որ այդ հանդիպումը լինի, շատ պարզ պատճառով, որովհետև պարզ էր, որ գործերը լավ չեն գնում պատերազմի դաշտում, եւ այդ հանդիպելով մտածել են, չի հանդիպենք, ինչ որ առումով պատասխանատվություն մեր վրա էլ ընկնի, այսինքն այսպիսի նրբություն կա, եւ կա այսպիսի դրվակ, երբ որ ասել են, որ ուզում ենք Մոսկվա մեկնենք, որպես եւ այնտեղ շփումներ ունենանք Մոսկվայի Ռուսաստանի պաշտոնյաների հետ, ես համաձայնվել եմ եւ նույնիսկ ասել եմ, որ պետական օթանավը կտրամադրեմ, որպեսզի իրանք մեկնեն, բայց հետո դա չի կայացել։ Ես ճիշտ ասած այդ դրվագը ինձ համար այդքան էլ պարզ չի, կամ հիմա չեմ հիշում։ Ամեն դեպս ժամանակին այնքան հրապարակային, կարծեմ ես էլ եմ գրել, իրանք էլ են ասել, իհարկե շատ բան չի համընկնում իրար հետ, իրանց եւ իմ ասածից, բայց այդ նրբությունները նույնիսկ էական չեն։ Մեր մոտ այդ պրոբլեմը, ընդհանրապես գիտեք, կա, և գուցե թե սեպտեմբերի 1-ին վերադառնալով նաև պետք է անդրադառնամ, մեր մոտ այդ կուլտուրան, ընդդիմության և իշխանության հարաբերությունների կուլտուրայի պրոբլեմ կա, և դա գիտեք ինչից է առաջացել, դա առաջացել է դեռևս 1994 թվականից, առաջին խորհրդանական ընտրություններից հետո, երբ որ ընդդիմությունը, ասենք, կասկածում է կամ մտածում է, որ ընտրությունները կեղծված են, եւ այդպիսի դիրքորոշումները հանդես գալիս, օրինակ ես էլ ընդդիմադիր եղած ժամանակ այդպիսի խնդիրներ ունեցել եմ, բայց ես նաեւ պիտի ասեմ, որ ես երբ որ ազգային ժողովի պատգամավոր եմ ընտրվել, ես խորհրդանական ֆորմատով երբեք ոչ մի հանդիպում, քննարկում չեմ մերժել։ Ես լիարժեք աշխատել եմ եւ ազգային ժողովի նախագահների հետ, եւ հանձնաժողովներում եմ աշխատել, եւ պատվիրակությունների կազմում մեկնել եմ այլ երկրներ, պարզայս ընդդիմությունից եմ եղել իրանք իշխանությունից, փորձել եմ ասելիքս ելույթներս ձևակերպել այնպես, որ եւ իմ ընդդիմադիր ասելիքը ասեմ, եւ նաեւ ընդհանուր այնուամենայնիվ կոնտեքստի չկտրվեմ, բայց պետք է նաև խոստովանեմ, որ եղել է դեպք, երբ որ ես ընդդիմադիր պատգամավոր եմ եղել, ինձ հրավիրել են Սերժ Սարգսյանի հետ հանդիպման, 14-15 թվին ա եղել, չեմ հիշի, ես մերժել եմ,
Ինձ զանգել է աշխատակազմի ղեկավարը Սերժ Սարգսյանի եւ ասել է որ հրավիրում է հանդիպման այդ թեմայով, ես ասել եմ չեմ գա հանդիպման, որովհետեւ իմ դիրքորոշումը գիտեք, որ կեղծված են ընտրությունները եւ ես չեմ ճանաչում Սերժ Սարգսյանի լեգիտիմությունը որպես նախագահ. Ես եղել եմ միակ դեպքը, ես որպես պատգամավոր շփումների մեջ եմ եղել, հանդիպումների մեջ եմ եղել, ես հանդիպել եմ այն ժամանակ հեռախոսազրույց եմ ունեցել, հանդիպել եմ վարչապետերի հետ, բայց այդ պրոբլեմը կա, այդ պրոբլեմը կա եւ ես ձեզ հետ լրիվ համաձայն եմ, բայց հիմա մանավանդ պատերազմից առաջ էլ էր այդպես, այդ պրոբլեմը կար, պատերազմից հետո էլ էր այդպես, այստեղ իմ մեղքի բաժինն էլ կա, իրենց մեղքի բաժինն էլ կա, բայց գլխավորն էնա, որ ավանդույթը կուլտուրա, որովհետեւ Հայաստանում միշտ չէ, բայց մեծամասամբ այն ընդդիմությունը, որ հանդիպել է իշխանության հետ, խոսել է, այսպես ասած, համարվել է ծախված ընդդիմություն, բայց ամբողջ խնդիրն է նա, որ դրա մեջ ճշմարտություն եղել է, դրա մեջ ճշմարտություն եղել է, եւ այդ ճշմարտությունը հետո եկել, բացվել, բանը արել, փառք Աստծո, պետության ֆինանսական հնարավորությունները վատը չեն, բայց մենք ոչ ցանկություն ունենք, ոչ էլ հնարավորություն ունենք որևէ մեկին գնելու, որպեսզի նրանք ծախված համարեն, որ խոսում ենք, այդ ավանդույթն էլ ասենք, էլ ինչի՞ց է, որովհետև օրինակ անտրամաբանական բանդեր են, 2003 թվականի նախագահական ընտրություններ, երբ որ ընդդիմության մի թեկնածուն մյուս թեկնածուին չի պաշտպանում, ի հեճուկը ժողովրդի ցանկության, հետո այդ մյուս թեկնածուն, որ չի պաշտպանել, հայտնվում է իշխանության մեջ եւ այլն եւ այսպես շարունակ, երբ որ ղեկավարներից մեկը հրապարակային խոսում է, երբ որ ասում է ես իմ հաճախորդներին գիտեմ եւ այլ, այսինքն սենց պատմություններ կան, երբ որ ու դա վատ ավանդույթ է, ես խոստովանում եմ եւ իմ սխալն էլ կա այդտեղ, եվ նաև գուցե մտածենք ոնց անենք, որ ուղենք դա, ինչ-որ ձևով փոխենք դա, եւ համաձայն եմ, որ դա կարեւոր է։ Շնորհակալություն մեծարգո վարչապետ։ 3 կառավարության նիստի ժամանակ հայտարարեցիք, որ կառավարությունը մտադրվել է բուհերը միավորել եւ քիչ-քիչ տեղափոխել ակադեմիական քաղաք, մասնավորապես նշեցիք Աշտարակը։ Հարցս հետեւյալն է. Ինչ կերպ է Աշտարակը դիտվել որպես ակադեմիական քաղաք, ինչ սկզբունքով է ընտրվել եւ արդյոք բուհերի կենտրոնացումը մեկ համայնքում արդյունավետ կլինի եւ կարող եք նշել մոտավոր ժամկետներ եւ մանրամասներ։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Որտեղից է առաջացել խնդիրը, 2022 թվականի ընդունելության քննությունների արդյունքով մեր բուհերի տեղերի 60%-ը Թափուրա մնաց է, պետական բուհերի 40%։ Սա լուրջ, ընդ որում սա նոր չի, այսինքն նախորդ տարի էլ այդպես է, այս պրոցեսը կա, սա ազդակ է, որ մենք պետք է ինչ-որ բան անենք, եթե որ մենք ուզում ենք հասկանանք մեր բուհական բուհերի պրոբլեմները, տեսնում ենք, որ շատ դեպքերում պրիմիտիվ շենքային պայմանների խնդիր գոյություն ունի, օրինակ հիշում եմ դասախոսներից մեկը բերում էր մանկավարժական համասարանի օրինակը, ասում էր այդ բուհը հենց փողոցի վրա է, ամենաբանուկ փողոցի վրա ու անթատ աղմուկի մեջ, որը ասում էր ինքը անմիջապես կարող է հենց այս թվա թե ինքը այս կոնկրետ պահի վրա չի ազդում, բայց ինքը պրոբլեմա, որովհետև անթատ աղմուկի մեջ, նույնիսկ եթե այն պարզ ամեկուսացված չի, պրոբլեմ կա, բայց մյուս շենքային պայմանների հետ կապված լսարանները, ի վերջո կան միջազգային բուհական ստանդարտներ, որոնց մեր շատ բուհեր չեն համապատասխանում, ինչ անել, առաջին լուծել այդ շենքային պայմանների պրոբլեմները, երբ որ մենք ուզում ենք նայենք Երևանը եւ հանրապետությունը, տեսնում ենք պետական նշանակության հող համարյա չի մնացել, եւ օրինակ Երևան քաղաքի կենտրոնն էլ ենքան է կառուցապատված, որ ենթադրենք, որ ուզենանք մանկավարժական համասան մի քիչ էսկոմ բերենք, մի քիչ ընդլայնենք, մեծացնենք, կամ օտար լեզուների համասանը Բրյուսելի անվան, որովհետեւ ենքան խիտ է ամեն ինչ, չենք կարող, այո, կարող ենք հանրության եւ պետ գերակա շահ ճանաչել, այդ կողքի շենքերը ամբողջը բյուջեից ձեռք բերել, բայց նա նախ ա այդքան մարդկանց գնանք ասենք ձեր տաներից պետքա դուրս գաք, այսինքն այդքան նեգատիվ
informația vor boostețelu amar, menket cam martcanț, harcatir zevov, tânere petca gâneng, tecus lav gânerov. Biecnurte, da thangat numa. Poate viete Yerevani centronum petca bunăcaran gâne Yerevani centroni gânov, viev khandeset bunăcarana. Patkerasme că animas tăxsa. Bolor buherum et problem nereca. Asinca mer buhera Esorva, ճափանիշն են չեն համապատասխանում։ Ինչու Երևանում չանել դա։ Ասում են, որովհետև Երևանում, ահ, հողի, ֆիզիկապես այսօր ցավոք սրտի Երևան քաղաքում շատ դժվար է, կենտրոնում էլ չեմ ասում, ոչ սեփականաշնորված հող։ Այդ սկսած շենքային պայմաններից շատ շատ դժվար, մենք ավելին բուհեր կան մի ֆակուլտետը ստեղա, մի ֆակուլտետը ընդեղա, մի ֆակուլտետը ընդեղա։ Ու դա, բայց այդ նույն ֆակուլտետում պարապում է նույն դասախոսը, չէ՞, այստեղից միջև այնտեղ խցանում եւ այլն եւ այլն։ Հիմա ի՞նչ անել։ Մենք ասցինք եկեք գտնենք տեղ, թե որտեղ կարող ենք պետական հող գտնել, եւ երկար փնտրտուկներից հետո պարզվեց, որ աշտարակում կա ֆիզիկա ինստիտուտի տարածք բավականին մեծ, որը հենց գիտական նշանակություն ունեցել, եւ մենք որոշեցինք, որ կենտրոնանանք եւ շրջակայքում էլի Միջայլոց կան պետական եւ համայնքային նշանակության հողեր, այսինքն նախ տարածքը, այսինքն ինչու ոչ Երևանի կենտրոնում, այդ հարցի պատասխանը տվեցին։ Հա, ես ձեզ ուրիշ բան ասեմ, ես ձեզ կներեք, էլի երկար է ստացվում պատասխանը, բայց որ էությունը լավ հասկանա։ Օրինակ այս տարի ես թվերի մեջ գուցե ճշգրտության մեջ սխալվեմ, բայց օրինակ Հայաստանի ագրարային համասանը ունեցել է 900-ին մոտ տեղ, ընդունվել է 36 հոգի։ Մի հատ խնդրում եմ այս ինֆորմացիան հիշեք։ Եվ ես 2016 թվականին գնացել էի Ֆրեզնո, Միացյալ Նահանգների Ֆրեզնո քաղաք, եվ մենք քաղաքում քայլում էինք, մեկի քաղաքում ինչ-որ ինձ թված զբոսայգի է, տեսա խաղող, քաղաքի կենտրոնում, խաղի բաներ, շարքեր, հետո տեսա ինչ-որ խնձորի ծառեր, հետո ինչ-որ այլ այգի, հետո էլի քայլեցինք ընդեղ հեռվում ինձ թված ֆերմայա, թե ինչա, ասես ինչա, քաղաքի կենտրոնում խաղը ինչ գործ ունի։ Ինձ ասցին, սա բանը Ֆրեզնոյի գյուղատնտեսական ինստիտուտի տարածք ենք մենք մտել, եւ այդ գյուղատնտեսական ինստիտուտի շուրջ հեկտարներով հազարավոր այգիներ են, ֆերմաներ են եւ այլն եւ այլն։ Եվ ես ամեն անգամ մեր ագրարային համասանը խորհրդակցությունների ժամանակ ասում եմ, ժողովուրդ, կարաք բացատրեք պլանի գլխում ագրարային համասանը ինչ գործ ունի։ Խորթային միության ժամանակի Միջայլոց, այն ժամանակ ենթակառուցվածքը ուրիշ է եղել, գյուղատնտեսական ինստիտուտը ունեցել է տարբեր տեղերում հողեր եւ ֆերմա եւ այլն, տրանսպորտ է եղել, լուսանողներին խցանման պրոբլեմ չի եղել, տրանսպորտի գնի պրոբլեմ չի եղել, տարել են, վերել են եւ այլն եւ այլն։ Այս երկրորդ տեսարանը հիշեք։ Այս վերջերս չէ, նախորդ կամ նախանցալ տարի Կոտայքի մարզում գնացել էինք մի ինտենսիվ այգի, որտեղ բան էին, մոշ էին աճացնում, ելակ էին աճացնում, եւ ես հետաքրքրվեցի, ասցի ով է գյուղատնտեսը, ով է, ասցին իտալացի է գյուղատնտեսը, եւ ես հետաքրքրվեցի, պարզվեց գյուղատնտեսին իտալացի ընկերությունը վճարում է ժամում, ժամը 700 եվրո, ժամը 700 եվրո։ Հիմա այս երեք տեսարանները պատկերացրիք, մեր խնդիրն այդ երեք տեսարանները բերել եւ ունենալ, օրինակ նորմալ ագրարային համասան կամ չգիտեմ, կարող է անունը ուրիշ բան լինի։ Ես օրինակ 5 տարի սովորել եմ Երևանի պետական համասարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետում, հիմա երևի տեն չի, բայց համասարանում ես ոչ համակարգի չեմ տեսել, ոչ դիկտաֆոն եմ տեսել, ոչ էլ որևէ ուրիշ նյութ կամ գործիք, բացի թուղթու ու գրիչը, կարող է ֆոտոապարատ մի անգամ տեսել։ Եվ մեր գաղափարը դա է։ Հիմա ինչու միավորել
buhel. Ինչն է problema? Այսօր Հայաստանում տասնյակ բուհեր կա, այդ թվում պետական բուհեր, որոնք չեն բավարարում ստանդարտներին. Իդեալը կլներ է, որ մենք այդ բոլոր բուհերին կարողանայինք բերել ստանդարտներ, բայց դրա համար ծախս է պետք, ընդ որում պետական ծախս. Այսօր մենք չենք կարող պետական տասնյակ բուհեր ֆինանսավորել այնքան, որ ինք իրեն բերենք համապատասխանեցնենք ամենաբարձր ստանդարտներին. Բարձր ստանդարտ ասելով նկատի ունենք շենք, բարձր ստանդարտ ասելով նկատի ունենք գույք, բարձր ստանդարտ նկատի ունենք շենք չէ, շենքեր, դա շենքային կրթական հատվածն է, դա հետազոտական հատվածն է, մարզական հատվածն է, որովհետև ուսանողական սպորտը եւ ընդհանրապես սպորտը շատ կարևոր բան է. Ես հիմա ձեզ պատմում եմ գաղափարը ոնց է առաջացել. Որպեսզի մեր պետությունը կարողանա պատշաճ ֆինանսավորում ապահովել, պետք է այդ ֆինանսավորվող բուհերի թիվը հնարավորինս քչացնել, որպեսզի կարողանանք, տեսեք, նույն բանի պրոբլեմն է, որովհետև այդ նույն փողը մենք կարող ենք տալ 20 բուհի, բայց դա 20-ի համար էլ կլինի քիչ, բայց եթե մենք այդ փողը տանք 8 բուհի, 8 բուհի համար կլինի բավարար։ Հիմա հաջորդ պրոբլեմը, որ բուհը, որ բուհի հետ միավորել։ Այս հարցում մենք դեռ որոշում չունենք, բայց սկսել ենք աշխատանքը, հեշտ աշխատանք չէ, բայց պետք է անենք։ Եվ արդեն մենք հիմա անելիքների մեջ կոնկրետացել ենք հաջորդը։ Օրինակ այսօր Հայաստանում բուհական համակարգում կրթական ծրագիրը միայն հայերեն է։ Ինչը պրոբլեմա, ինչ պրոբլեմ։ Այսօր աշխարհում կրթությունը ամենաուժեղ բիզնեսն է։ Եվ մենք նաև պետք է հնարավորություն ստեղծենք, որ օտարերկրյա ուսանողներ կան, բայց սա մենակ փողի հարց չի, որովհետև երբ որ մենք մրցակցենք ուրիշների հետ, մենք ստիպված կլինենք անընդհատ մեր որակը այնպես բարձրացնել, որ ուրիշների համար գրավիչ լինի, ինչը շատ լավ տեղի ուսանողների համար։ Այսինքն մենք ոչ թե փողի հետևից կվազենք, այլ որակի հետևից կվազենք, որ եւ երկիրը կօգտվի, եւ ուսանողությունը կօգտվի, եւ այդպես շարունակ։ Մեր կրթական ծրագիրը, իրան խնդրում եմ առանձին վերցրած չնայեք ոչ մի կտոր, որովհետեւ ամբողջությամբ մեջ է։ Հիմա մենք ինչ ենք քննարկում, մենք քննարկում ենք հիմնադրամ ստեղծելու, այդ endowment կոչված հիմնադրամ ստեղծելու գաղափարը, եւ մեզ համար ծայրահեղ կարևորա տաղանդի բացահայտման եւ տաղանդի պաշտպանության թեման։ Ես ասում եմ, որ որևէ ուսանող Հայաստանում չպետք է զրկվի բարձրագույն կրթությունից սոցիալական պատճառով։ Բայց չեմ ասում, բոլորը պետք է բարձրագույն կրթություն ստանան։ Նրանք, ովքեր սովորում են, նրանք պետք է սովորեն եւ ավարտեն։ Նրանք, ովքեր չէ, թող գնան իրանց համար կստեղծենք ուսումնարաններ, թող գնան ուսումնարանում սովորեն։ Ով ասել, որ բոլորը պետք է իրավաբանի կամ մանկավարժի կամ բանասերի դիպլոմ ունենան։ Բանավանդ այդ դիպլոմը իրանց այդ կյանքում չի օգնելու։ Հարակացարան, կեցություն, ուսման վարձ, այդ ամեն ինչը պետք է ամբողջությամբ մեջ լինի, եւ նպատակը հենց դա է, որ մենք ասել ենք լավ, քանի որ չենք կարող մեր երեխեքին պատշաճ կրթություն տան, գոնե համասարանը մոտիկը լինի։ Մենք ասում ենք, չէ, համասարանը մոտիկությունով համասարան չի լինում, որտեղ ոչ մեկ չի նեղվում նրանից, որ Օքսվորդը իրենց տնից 3000 կիլոմետր հեռու է։ Չեք լսել, չէ, որ Օքսվորդի մի ուսանող ասի, հարգելի կառավարություն, խնդրում եմ նենց արեք, որ մոտիկ սովորենք։ Մոտիկ չէ, տեղացնել, ասում են, նորմալ է, դրա համար կան հիմնադրամներ, դրա համար կան կրթաթոշակներ եւ այլն, եւ այլն։ Չէ, այդ ուրիշ թեմա, դա նորմալ է։ Մենք դեպի համասարան գնացող ճանապարհի մասին պետք չմտածենք, երկրում բոլոր ճանապարհները պետք է լինեն լավ վիճակում։ Ընդհանրապես թեման արդյունավետությունն է, ինչ քննարկում ենք այսօր, կարելի է մի վերնագիր դնել, արդյունավետություն, պետական կառավարման արդյունավետություն, կրթության արդյունավետություն, էներգախնայողություն եւ այլն, եւ այսպես շարունակ։ Համեցեք։
Լենա Նազարյանը իր դասախոսության մեջ նշեց, որ լրատվամիջոցներն ու առհասարակ հեռուստաընկերությունները քաղաքականացված են, ինչը հիմնականում նորմալ է եւ դրանք կանխելը անհնար է, բայց չեք կարծում, որ հենց այդ քաղաքականացվածության պատճառով է, որ հեռուստաալիքների ու լրատվամիջոցների մեծամասնությունը ապատեղեկատվություն է տարածում կառավարության գործունեության մասին, ինչն էլ հենց հասարակության մեջ կառավարության մասին թյուր կարծիք է առաջացնում. Եթե դուք գիտեք, որ դա ապատեղեկատվությունը, դա արդեն շատ բանով խնդիր լուծում է։ Հեսա փորձեմ պատասխանել ձեր հարցին։ Ընդհանրապես լրագրությունը ամենաքաղաքական մասնագիտություններից մեկն է, մի պարզ պատճառով, որ լրագրության աշխարի բոլոր երկրներում լրագրության լուսաբանման, այսպես ասած, առյուծի բաժինը այդ քաղաքականությունն է, առյուծի բաժինը, եւ այս հանգամանքի բերումով ինքը քաղաքական երևույթ է, սա եկեք արձանագրենք։ Կա երկրորդ պրոբլեմը, լրատվամիջոցների իրական շահառուների եւ իրական սեփականատիրոջ ինստիտուտը։ Եթե ես գիտեմ, ով է այս լրատվամիջոցի սեփականատերը, ես հնարավորություն ունեմ նաեւ գնահատել տրված լրատվությունը։ Այս երկրորդը, երրորդը, եթե մենք իրոք խոսքի ազատություն ունենք, ես հնարավորություն եմ տեղեկատվություն իմանալ ոչ թե մի տեղից, այլ մի քանի տեղից, եւ եթե մենք ժողովրդավարական հասարակություն ենք, ժողովրդավարության կարևոր առանձնահատկություններից մեկը հետեւյալն է՝ տեղեկություններ փնտրել, գտնել եւ տարածել։ Մեզնից յուրաքանչյուրը կարող է փնտրի տեղեկություն, գտնի եւ տարածի։ Եվ այս առումով կարծում եմ, որ մեզ համար ժողովրդավարությունը շատ կարևոր է։ Ես մեկ-մեկ, որ մարզերում լինում ա դեպքեր, ինձ մարդիկ մոտենում են, հատկապես տատիկներ, պապիկներ, ասում են, «Էս հեռուստատեսություն, էս ալիք ինչի՞ չեք փակում»։ Իմ պատասխանը իրանց հետևյալն ա. Պուլտը ձեռ-ձեռն ա, դուք որ ալիքը ուզում եք փակեք, որ ալիքը ուզում եք բացեք։ Կառավար մեր խնդիրը մեր սկզբունքների շրջանակում թույլ տալ, որ տեղեկությունները հոսեն։ Պարզա, հիմա իմիջայց ամբողջ, ես չեմ ասում, որ դա պրոբլեմ չի, ամբողջ աշխարհում ֆեյք տեղեկատվությունը, հիմա գլոբալ մարտահրավեր է, բայց նաև այդտեղ կա սահմաններ, ես ընդունում եմ, որ մենք պետք է այդ ֆեյք տեղեկատվության խնդիր լուծենք, բայց առանց վնասելու խոսքի ազատության արժեքը եւ իրավունքը։ Բայց տեսեք, ձեր հարցի մեջ պատասխանել կա, դուք ասում եք ապատեղեկատվությունը տարածում կառավարության հասցեին, եթե դա ապատեղեկատվություն է եւ դուք գիտեք դրա մասին, դա լավ է։ Եթե դա ապատեղեկատվություն չի, դա վատա կառավարության համար։ Եթե դա ապատեղեկատվություն է եւ դուք չգիտեք, դա արդեն երկրի անվտանգության խնդիր է եւ իրոք շատ բարդ թեմա կա։ Բայց հիմա օրինակ աշխարհում երևի շատ տեղերում կա այդպիսի բան, որ անպատասխանատու տեղեկատվությունը ընդհանրապես ավելի հետաքրքիր է, դա լրատվության առանձնահատկությունն է, ինչը չի նշանակում պոզիտիվ լրատվություն չկա։ Ասենք մեդիա գրագիտության հարց էլ կա, որտեղ միշտ կարելի է տարբերել իրականությունը ստից, բայց նաև իհարկե պետությունը եւ հանրությունը եւ նաեւ լրագրողական հանրությունը պետք է աշխատի, որպեսզի որակյալ տեղեկատվություն տա, բայց լսարանն էլ պետք է այնպես զարգանա, որ ապատեղեկատվություն տարածող լրատվամիջոցները դուրս գան շրջանառությունից ուղղակի, իրանք հետաքրքիր չլինեն։ Եվ այս օրինակ բաներ կան, ալիքներ կան, որոնք շատ պոպուլյար են, որովհետև սկանդալային բաներ են պատմում, որի 90%-ը սուտ է։ Այդ բանը, այդ պոպուլյարությունը շատ կարճ կյանք է ունենալու, ասենք լավ մի տարի կարատևի, տարի ու կես, երկու տարի, հետո անցնելու գնա, բայց ինչը չի նշանակում, որ ձեր ասած պրոբլեմը չկա։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, եթե դուք կտաք երկու հարց ընչեցնեմ, մեկը ավելի կարճ կվերաբերվի այդ աշտարակ տեղափոխվելու բուերին, այդ դեպքում ինչ ծրագրեր ունեք Երևանում տեղակայված շենքերի հետ, քանի որ թե մայր բույի շենքը եւ թե ագրարային համալսարանը նույն բավականին կարևոր ճարտարապետական նշանակություն ունեն։
Եվ մեկ էլ պաշտպանական ոլորտում կայանալ փոփոխություններին, ավելի կոնկրետ նոր օրինակցին, ըստ որի հնարավորություն կստանան մի շարք անձիկ 4.5 ամսում ավարտել ժամկետային ծառայությունը, այդ դեպքում արդյոք օրենքի ուժի մեջ մտնելուն հետ նաև համահունչ կփոփոխվի զինված ուժերում կրթության ոլորտ կրթության մակարդակը, որակը եւ բովանդակությունը, այսքանը շնորհակալություն։ Շատ լավ, ենթադրում եմ, որ ոչ բոլոր բուհերը կտեղափոխվեն, բայց այս տեղափոխությունները միայն իրան խնդրում են ֆիզիկական չնայեք, որովհետև բովանդակային բազմաթիվ հարցեր կան, որովհետև պետությունը պետք է կարգավորի, թե որ ինչ ֆակուլտետ ինչ բուհերում կարող են լինել, որովհետև այսօր ֆակուլտետներ կան, որ շատ տեղերում կա, բայց այդ ֆակուլտետները պետք է գործեն կոնկրետ լիցենզիայով, որպեսզի մենք որակը կարողանանք վերահսկել։ Մեր քննարկումներից մեկի ժամանակ հիշում եմ, որ ներկաներից մեկը մի օրինակ բերեց, ասեց Վանաձորի ագրարային քոլեջում կա իրավաբանության ֆակուլտետ։ Սա նորմալ է, թե նորմալ չի։ Այսպիսի հարցեր կան։ Ինչ վերաբերվում է շենքերին, այո, այդ շենքերը, որոնք գտնվում են, այն շենքերը, որոնք պետք է տեղափոխվեն եւ իրանք մշակութային լուրջ արժեք չեն ներկայացնում, հենց այդ շենքերը, ուրիշ պրոյեկտ էլ կա, շենքերը կարող են թողնվել բուհերին, ասել, որ Երևանի կենտրոնում տվեք ուղակի վարձակալության եւ այդտեղ եկամուտները մենք օգտագործենք բուհի եւ բուհական համակարգի հետագա զարգացման համար, պայմանով որ այդտեղ չեն մնա, այսինքն առից չեն օգտագործելու, հենց իրենք այդտեղ մնալու համար։ Նկատի ունեմ, նույն ագրարային համասանը Երևան քաղաքի կենտրոնում ենթադրենք այդ տարածքը գրասենյակային կամ այլ նպատակներով վարձակալությունն է, հսկայական գումարներ կգեներացվեն, այդ գումարը թող մնա ագրարային համասարանին, ես էլ է տարբերակ, հիմնադրամի մասին էի խոսում, որ պետք է կրթաթոշակներ եւ այլն եւ այլն, օրինակ հնարավոր է, որ այդ շենքերը տալ այդ հիմնադրամին, այդ հիմնադրամը վարձակալության տա եւ այդ ամբողջ գումարը օգտագործվի որ տաղանդավոր ուսանողների կրթության ֆինանսավորման, այսինքն տարբերակները շատ են։ Ինչ վերաբերվում է բանակին, տեսեք այդ օրինակի շուրջ փորձ արվում աղմուկ ստեղծել, ասելով որ սոցիալական շերտավորում կստեղծվի եւ այլն եւ այդպես շառնակ, այնպես տպավորություն է, որ այդ օրենքը, որ միջև հիմա չկար, բոլորը առանց սոցիալական շերտավորման բանակում ծառայում էին, ոչ մեկ այտենց որևէ սոցիալական շերտավորում չկար, այեկեք խոստովանեք, որ մի X պահի բանակում ծառայում էին եւ մարտական հերթապահության հայտնվում էին, կներեք, բայց սոցիալապես ամենաանապահով խաղի ներկայացուցիչները, այսինքն հենց այդ եմ ասում, էլ լավ, մենք պետք է ի վերջո մտնենք անկեղծության դաշտը, չմտնենք։ Ես չեմ ասում այդ օրինագիծը մեր երազանքների եւ կատարյալ օրինագիծը, բայց դա կոնկրետ լուծում է այդ թվում պրոֆեսիոնալ բանակ ստեղծելու ճանապարհին։ Մենք ինչ ենք ասում, ասում ենք բոլորը առանց բացառության պետք է 4.5 ամիս ծառայեն, ընդ որում 4.5 ամսվա ընթացքում նրանք մարտական հերթապահություն եւ այլն չեն ունենալու, իրանք նախնական հմտությունները զինվորի համար անհրաժեշտ ձեռք են բերում, ով ուզում է եւ հնարավորություն ունի, այդ 24 միլիոն դրամով ինքը ծառայությունը 4.5, այսինքն բոլորն են ծառայում, ժամկետի խնդիրը, 4.5 ամիս ծառայում է եւ մեկ ժամկետայինի գումարով մենք հնարավորություն ենք ունենում մեկ պրոֆեսիոնալ կամ երկու պրոֆեսիոնալ բարձր մակարդակի զինվոր ունենալ։ Ավելին ասեմ, հիմա ես եթե չեմ սխալվում, ես մասը դեռ չենք հրապարակել, նրանք ովքեր չեն ազատվում բանակի 6 ամիս ծառայությունից հետո կառաջարկվի նրանց անցնել պայմանագրային ծառայության, այսինքն ոչ թե ժամկետային ծառայություն լինի, այլ լինի պայմանագրային ծառայություն, որտեղ նրանք արդեն այս պրոֆեսիոնալ չափանիշներին համապատասխանող աշխատավարձ կստանան, այսինքն զինվորն եկավ 4.5 ամիս ծառայեց, մի մասը ազատվեց գնաց, մի մասը մնաց, մնացողները 6 ամսից հետո
հնարավորություն կունենան անցնել պայմանագրային ծառայության եւ ստանալ աշխատավարձ, բարձր աշխատավարձ։ Բայց պայմանը հետեւյալն է, որ 5 տարի պետք է ծառայեն իրենք։ Բայց 5 տարվա վերջում են մի հատ 5 միլիոն դրամ բոնուս կստանան, պլյուս իրանց, եթե մենք չափանիշներին համապատասխանը, ամիսը 500 000 դրամ աշխատավարձին։ Էլ չեմ ասում, եթե իրանց մի մասն է որոշի պրոֆեսիոնալ զինվորական դառնա եւ գնա եւ ընդունվի Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան, ինքը այդ փաստի եւ հետագա իր ծառայության բերումով պետության կողմից կստանա բնակարան։ Մենք բադրամար է ասում, մենք պետք է կամք ունենանք, այո, բոլոր անթերի եւ կատարյալ որոշումներ չկան, բայց պետք է մենք գնանք մեր կարիքներից բխող լուծումների, որպեսզի իրադրությունները կարողանանք լուծել։ Խնդրեմ, համեցեք։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ մի փոքր շեղվեմ թեմայից եւ ձեզ տամ երկու հարց, որոնցից մեկը կապված է բնապահպանության, մյուսը կրթության հետ։ Առաջի հարցս հետեւյալն է. էկոկրթության զարգացման համար ինչ ծրագրեր կան Հայաստանի Հանրապետությունում մշակվող, եւ երկրորդ հարցս, ինչպես եք փորձում խրախուսել երիտասարդ գիտնականներին եւ առասարակ գիտնականներին։ Շնորհակալություն։ Դե գիտեք, որ 2022 թվականին Հայաստանում գիտության ֆինանսավորումը 83%-ով ավելացել է։ Եվ ես նաև հրապարակել եմ, որ գիտնականների աշխատավարձերը էականորեն բարձրացել է եւ այդ բարձրացումը մինչեւ 2026 թվականը շարունակվելու է, եւ դա խրախուսման ամենամեծ միջոցն է, որ մենք հնարավորություն ենք ստեղծում, որ գիտությամբ զբաղվեն եւ հնարավորինս բարձր աշխատավարձ ստանան։ Եվ ես վերջերս նաև բանակի հետ կապված, իրականում այդքան էլ չշեղեցիկ թեման, մենք նաև որոշում կայացրեցինք, որ կառավարությունը կարող է հնարավորություն ունենալ տարգետման իրավունք տալ որոշ ուսանողների Հայաստանի բուհերում սովորող, ավելի ճիշտ բուհերին տեղեր տալ տարգետումով։ Եվ հիմա մենք բուհական համակարգի հետ կապված, որ խոսում ենք, օրինակ առաջին փուլում բարեփոխումների ամենամեծ անելիքը կարող է տարօրինակ թվալ դասախոսներ պատրաստելն է, որովհետև մենք դասախոսների պրոբլեմ էլ ունենք, մեծանում են մարդիկ, իսկ երիտասարդներին դասախոսի աշխատանք հետաքրքիր չի տարբեր պատճառներով, աշխատավարձ ստացածը եւ այլն, եւ այդպես շարունակ, մթնոլորտը միջավայրն չի։ Եվ մենք ուզում ենք նաև այս միջոցով նաև դասախոսներ պատրաստել, դասախոսների նոր սերունդ պատրաստել, որը էլի գիտական գործունեության հետ կապված է։ Իմիջիալոց ես մեր բուհերի ծրագրի հետ կապված մի կարևոր բան բաց թողեցի, չնայած մեծ հաշվով ասացի, բայց վերնագիրը չհնչեցրեցի, նույն ագրարային համասարանի հետ կապված պրոբլեմը, եթե այսպես ձևակերպենք, ի՞նչն է պրոբլեմը, որ մեր բուհական կրթությունը հետազոտությունից կտրված է շատ դեպքերում։ Եվ մենք պարտադիր ենք համարում, որ բուհական կրթությունը անպայման հետազոտական գործունեության հետ զուգակցվի, ինչը բերում է, եւ մեր բուհերի խոշորացման ծրագրի մեջ կա կոմպոնենտ, որ ոչ թե ուղղակի բուհեր պետք է միավորվեն իրար հետ, այլ բուհեր եւ գիտահետազոտական ինստիտուտներ կարող են լինել, որ մտնեն բուհի կազմի մեջ։ Այսինքն դա նշանակում է, որ ուսանողը իր գործունեության ընթացքում ինքը ընտրություններ, տարբերակներ կունենա, ինքը կարող ավարտի եւ գնա մասնագիտական գործունեությամբ զբաղվի, ինքը նույն բուհի մեջ գիտական սեգմենտը զարգացնելու հնարավորություն կունենա, դասախոս դառնալու հնարավորություն կունենա։ Ինչ վերաբերում է էկոկրթությանը, սա ամենամեծ խնդիրներից մեկն է Հայաստանի Հանրապետությունում, որովհետև Հայաստանի մեծագույն խնդիրներից մեկը, չնայած աշխարհի շատ երկրներում կա, ահավոր շատ աղբը մեր երկրում, ուր գնում ենք, կուտակված աղբ ենք տեսնում։ Եվ նույնիսկ երբ որ մենք շաբաթօրյակներ ենք անում, մենք իրականում միտեղից մաքրում ենք, տանում ենք մի ուրիշ տեղ, լցնում ենք։ Եվ մեզ համար մեծագույն խնդիրն է այդ կոշտ թափոնների կառավարման խնդիրը լուծել, որպեսզի աղբը վերամշակվի, որովհետև հիմա 21-րդ դարում աղբը նաև հումքը։ Բայց իհարկե ամենատարական մակարդակում մենք պրոբլեմ ունենք հենց ձեր նշած էկոկրթության հետ։ Բայց մյուս կողմից էլ մեր մոտ երբեմն էկոծայրահեղությունները շատ են,
մենք ամեն շատ կամարական վերաբերմունք ունենք, կամ էլ ծայրահեղ բնապահպան ենք, երկու ծայրական կամ սենց կամարական, որտեղ պատահի աղ կուտակ ենք եւ այլն եւ այլն եւ այլն, բայց մյուս կողմից էլ լուծումներ են պետք, օրինակ ես վերջերս Լիտվա, որ այց էի կատարել, այնտեղ շատ լավ լուծում էին գտել, որ իրանք ամեն ինչի այս պլաստիկե տարաների վրա գին են ավելացրել, եթե չեմ սխալվում, մի 3 եվրոցենտ թե 10, բայց քաղաքացիները ամեն ինչը կարող են հետ հանձնել եւ գումարը հետ ստանալ։ Շնորհակալություն։ Հարցս էլի կրթական ոլորտի հետ կապված, Հայաստանի Հանրապետության մի շարք դպրոցներում չկան այն քանակով ուսուցիչներ, որքան որ պետք է։ Դրա պատճառով էլ մի շարք առարկաներ, հենց օրինակ մեր դպրոցում, դասավանդվում են թերի, քանի որ ուսուցիչները չկան։ Որ դպրոցն է։ Այն թափի թիվ 1 միջնակարգ դպրոց։ Արարատի մարզի։ Հիմա տեսեք, իրականում այն, որ իր հարցին պատասխանում էի, որ խոսում էի, որ որ ուսանողների նաև տարկետման հնարավորություն ենք մենք տալու, նաև այդտեղ պլան կա, որ մենք այդ այն ուսանողներին, որոնց ազատում ենք պարտադիր զինվորական ծառայությունից, իրենց այդ պայմանագիր ունենանք, որ իրենք կգնան մեր ասած համայնքներում, գյուղերում, դպրոցում ենթադրենք մի քանի տարի կպարապեն, բայց ավելի ֆունդամենտալ լուծում կա։ Հիմա ձեր դպրոցի ուսուցիչները ստանում են երևի 100-150 000 դրամ աշխատավարձ։ Մենք հիմա ուսուցիչների կամավոր ատեստավորման ծրագրով հնարավորություն ենք ստեղծել, որ ուսուցիչները ստանան 400 000 աշխատավարձ։ Այսինքն նաև ենթադրում եմ, որ մենք ունենք գործակիցներ, որ հեռավոր գյուղերում կամ գյուղական բնակավայրերում դասավանդելու համար լրացուցիչ գործակիցներ ավելացնենք։ Մենք ուրիշ մեխանիզմ ենք ստեղծել, գործողման մեխանիզմ ենք ստեղծել, եւ դրա համար էլ լրացուցիչ ֆինանսավորում ենք նախատեսել, որ ուսուցիչների հնարավորություն ունենան, օրինակ, գործուղել ձեր գյուղ կամ որևէ գյուղ, որ 3 ամիս կամ 5 ամիս հետ առարկան դասավանդի ձեր գյուղում։ Էլ չեմ ասում, հիմա ամենակարևոր բաներից մեկը շատ արագ զարգանում է հեռավար կրթությունը, հեռավար ուսուցումը, եւ նաեւ այդ գործիքներով պետք է լուծենք, որովհետեւ տեսեք, այն ինչ որ ասում եք, եթե ուշադրություն դարձրեցիք, պատշաճ կրթություն ասելով ես ասում եի 3 բան՝ շենք, ծրագիր եւ որակավորված մանկավարժական կազմ, ուսուցիչ։ Այսինքն կարա շատ լավ շենք լինի, բայց նույն չկարողանանք ուսուցիչներով ապահովել, դա պրոբլեմա։ Հիմա դրա համար ես, եթե հիշում եք, ասի խնդրում եմ մեր այս ծրագրերից ոչ մեկը առանձին վերցրած մի վերցրեք, որտեվ շենք ունենալ, չունենալ, մնացածը անիմաստ ծախսը, կամ ունենալ լավ ուսուցիչներ, չունենալ շենքային պայմաններ, որտեղ ինքը տանիքը կաթում է, ինքը պիտի դաս սովորասնի, չէ՞։ Երեխեք պիտի ասեն, այ դույլը լցվեց էս արդ, կամ ընդհանրապես միջավայրը։ Հաջորդ էս երկուս կա, բայց ծրագիրը, ես երեկ իմ ելույթում նշեցի, որ մենք պատասխանատու պիտի վերաբերվենք, դասը ինչի վրա է երեխան ծախսում, ում հետ է ծախսում, որովհետև ուսուցիչ կա, որ իրան պետք է ասենք շնորհակալություն եւ ինքը չմտնի դասասենյակ, կամ հակառակը պոզիտիվ ասենք, պետք է մի որոշակի երաշխավորված որակավորում լինի, որը հնարավորություն ունենա մտնի դասասենյակ, ցավոք մի օրում դա հնարավոր չի։ Այս ամեն ինչի իրականում տեսեք, թե ոնց եկավ սենց շղթայով կապվեց իրար հետ, որ այդ բուհում պետքա ուսանող լինի, ուսանողը պետքա հետաքրքրված լինի, հետաքրքրություն պիտի առաջանա։ Ունակ ես հրապարակային չեմ ասել, բայց պետությունը կրթաթոշակներ պետի նշանակի ուսանողներին։ Այո, կլնեն դեպքեր, որ ուսանողը ինքը կվճարի, բայց կլնեն դեպքեր, որ պետությունը ինքը կվճարի ուսանողին, կասի դու սովորի այստեղ, տաղանդը կնկատի, կօգնի, որպեսզի զարգանա, այնպես որ պետքա համակարգված պլան ունենալ, թե ոնց գնալ առաջ, եւ մեր մեծագույն խնդիրն էնա, որ մենք հենց պլան ունենալու ոլորտում էլ ունենք պրոբլեմներ, բայց դա արդեն այլ թեմա է, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին։ Շնորհակալություն։